ceapnum paraci, ai spokie barat adaru. Ie praegam avantutiam amatsain, inchpes avedarani mech batmavace, Iisus manudin tznohkă, Iisusi tznunten harasun orer edo, Gedanin zing dajar astuto înțaiet. Իր արտաքին ցևին մեջ սովորական հասկացությամբ ավանդություն մներ այս, սակայն քրիստոնյական եկեղեցին այս ավանդության մեջ տեսած է խորունդ իմաստը, և ճիշտ անորամար ընդհանրապես քրիստոնյական եկեղեցվող Իսակադարական կյանքեն ներս և քրիստոնյան մարդու հավատքի կյանքեն ներս կարևոր դեր կրաված է այս թրվակը ավետարանական ու մանավանդ այս ավանդութենեն եկող պատկանը յուրաքանչյուր քրիստոնյային։ Այսօր մենք ևս այս ավանդությունը կշարունակենք հավատարմորեն մեր եկեղեցվող կյանքեն ներս, և ինձի համար մեծ ուրախություն է տեսնել մեր ծնողներում, մեր մանուկներում ներկայությունը այսօր ոչ միայն Thank you.